Այսօր Միլինֆոյի տիեզերական բլոգում փոքրիկ տիեզերագնացների համար առանձնացրել ենք անծայրածիր տիեզերքի մասին ամենահետաքրքիր 20 փաստերը։ Դե ինչ, սկսենք։ Արևը մեր Երկիր մոլորակից մեծ է 300 000 անգամ։ Որպեսզի լույսը Արևից հասնի մեր մոլորակին, անհրաժեշտ է 8,3 րոպե, այսինքն՝ եթե անգամ մի օր Արևը մարի, մենք դա անմիջապես չենք իմանա։ Արեգակնային համակարգը մոտավորապես 4,6 միլիարդ տարեկան է, և ըստ գիտնականների հաշվարկների, այն կգոյատևի ևս մոտ 5 միլիարդ տարի։ Մերկուրին և Վեներան ունիկալ մոլորակներ են, քանի որ չունեն որևէ արբանյակ։ Մերկուրիի մեկ օրը հավասար է մեր 58 օրվան, սակայն միևնույն ժամանակ Մերկուրիի մեկ տարին մեր 88 օրն է։ Գիտե՞ք ինչու։ Քանի որ Մերկուրին շատ դանդաղ է պտտվում իր առանցքի շուրջ, բայց բավականին արագ է պտտվում Արեգակի շուրջ։ Վեներան միակ մոլորակն է, որը Արեգակնային համակարգի մյուս մոլորակների համեմատ հակառակ ուղղությամբ է պտտվում։ Ինչպես որ լուսնի վրա մինչ օրս մնացել է առաջին անգամ լուսնի վրա ոտք դրած տիեզերագնացի՝ Նիլ Արմսթրոնգի ոտնահետքը, այնպես էլ ցանկացած հետք այնտեղ մնում է ընդմիշտ, քանի որ լուսնի վրա քամի չկա։ Իհարկե, տեսականորեն հետքերի վրա կարող են ազդել երկնաքարերի անձրևը կամ ցանկացած պայթյուն։ Լուսինը մեր մոլորակից հեռանում է տարեկան 4 սանտիմետրով։ Եթե մեքենան ընթանա 121 կմ/ժ արագությամբ, ապա նրանից կպահանջվի 258 օր Սատուրնի օղակներից մեկն ամբողջությամբ անցնելու համար։ 2006 թվականին նախկինում մոլորակ համարվող Պլուտոնը պաշտոնապես հռչակվեց գաճաճ մոլորակ։ Այժմ գաճաճ մոլորակների թիվը հինգն է։ Թոյ Սթորի մուլտֆիլմի հերոս Բազ Լայթյիըրի խաղալիքը իրականում տիեզերքում անց է կացրել 15 ամիս, վերադառնալով Երկիր 2009 թվականի սեպտեմբերի 11-ին։ Իրականում մեր մոլորակը տիեզերքից տեսել է ընդամենը 24 մարդ, սակայն շնորհիվ Google Earth նախագծի, այս տեսարանը բռնել ու տեսել է կես միլիարդից ավելի մարդ ամբողջ աշխարհից։ Եթե մենք փորձենք գոռալ տիեզերքում, ոչ ոք մեզ չի լսի, քանի որ այնտեղ մթնոլորտ չկա, հետևաբար ձայնը չի տարածվի։ Ձգողականության ուժի բացակայության հետևանքով տիեզերագնացի հասակը տիեզերքում կարող է ավելանալ մինչև 5 սանտիմետրով։ Եթե գումարենք բոլոր մարդկանց տիեզերքում անցկացրած ժամանակը, կստացվի 30 400։ Եթե գումարենք բոլոր մարդկանց տիեզերքում անցկացրած ժամանակը, կստացվի 30 400 օր կամ 83 տարի։ Տիեզերքում կա մոտ աստղ։ Տիեզերքում ձգողականության ուժի բացակայության հետևանքով սովորական գրիչները չեն գրում, ուստի տիեզերագնացներն օգտագործում են մատիտներ։ Երկիր մոլորակի և Արևի միջև հեռավորությունը 149 միլիոն 597 870 կիլոմետր է։ Չնայած Մերկուրին Արևին ամենամոտ մոլորակն է, սակայն ամենատաքը Վեներան է, քանի որ վերջինիս մթնոլորտը հարուստ է բարձր խտությամբ ածխաթթու գազերով, և մոլորակի վրա առաջանում է ջերմոցային էֆեկտ։ Լուսինը մոտ 4,5 միլիարդ տարեկան է, և Լուսնի ծավալը Երկիր մոլորակի ծավալից փոքր է 80 անգամ։ Այսքանն էին այսօրվա համար պատրաստած հետաքրքրաշարժ փաստերը։